Ես երկնավորոտ հայր, երկեր և ասել։
ուի սրբո, այս մեր միշտ եւ ավիտյան սավիտ են ինձ։ Չին Իսուսի Քրիստոսի ճաշակես ցուկ սրբության որի չարի երկրից բաշտի միջին են ու լայեքյան ուղույն ծառություն եւ ուղություն մեղած ծաղմոս ապացեք յամաստություն մերոն ծաղմոս ապացեք երկնամոր ծաղամու իսմերում անմահի որնսի կարս կերով է
Tutsuomen.